Եւ ասում եմ, քաղաքական խնդիրը հետեւյալն է։ Եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Գագիկ Ծառուկյանը, եւ Սերժ Սարգսյանը ամսի 1-ը որ մոտենա, պետք է հեռախոսը բացեն։ Դերան թոշակը նստել ա, թե չէ։ Այ էս է քաղաքական խնդիրը։ Ինչու՞, որովհետեւ նրանք պետք է ապրեն իրենց թոշակով եւ իրենց օրինական եկամուտներով։ Իսկ ինչ որ ապօրինի ձեռք են բերել, հատիկ առ հատիկ, լումա առ լումա, կոպեկ առ կոպեկ, սենտ առ սենտ, եվրո սենտ, քյաբաբ առ քյաբաբ, այո, պետք է վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Ուրիշ տարբերակ չկա։ Եթե սա տեղի չունենա, եթե սա տեղի չունենա, այդ նշանակում է նոր հեղափոխություն պետք է տեղի ունենա։